Բարև ժողովուրդ, Mountain High Farms-ից, Ջրաղացի ձոր, Դիլիջանա ազգային պարկ, Տավուշ. Մեր մոտ Ջրաղացի ձորում արդեն խոր աշուն է, սա հոկտեմբերի վերջն է, և մենք այսօր պետք է իրականացնենք, ինչ, մենք պետք է իրականացնենք հերթական բուժական, անասնաբուժական միջոցառում, մեր Սև Անգուսների մայրամանկական գլխաքանակի վրա ոչ բոլորին, միայն փոքրերին, և սա մեր անասնաբուժական ծրագրի վերջի գործողությունն է այս տարի, և որոշել ենք ֆիքսատորը օգտագործելու փոխարեն փորձենք փոքր ուրեմն այս խմբականակի մեծ խմբականակը հավաքելով իրար վրա փոքրերին այդ միջոցառմանը ենթարկենք։ Հիմա սա լիքը ֆիզիկական աշխատանք պահանջող գործողություն է, մենք մայրամանկական ամբողջ այստեղ է, նաև ծլերի հետ հասկացա, միայն ծլերի, նաև ծլերի հետ միասին մենք փորձում ենք իրենց ուղարկել այն երկևի ձորակը, որտեղ ավելի հեշտ կլնի իրենց ենթարկել այդ, հիմա իրենք պետք այդ նայեմ են թե դեղերը, Okay, դեղերը մենք պետք է փրկենք, Okay. Իջեցնենք զորակը և տեսնենք ինչ ենք անում, սա վազվզոց պահանջող ֆիզիկական աշխատանք պահանջող գործողություն է, դա չեղավ, հիմա ես որ կմնայեմ, Արամ ջան եկեք ստեղ, որ ես այդ հեսա դեղերը կջարդեն սրանք, սերանք խելոք են, չեն ջարդի դեղերը, այս դեղերը հարկավորը համարենք, որ համոզել ենք, ինչն են ներքև, ինչն են զորակ, Okay, իրանք տերը կտան, ոնց ինչն են, հավատում եք, թե ոչ, սա ուրեմն խոր աշնան մեջ գտնվող Սև Անգուսների, տոմային Սև Անգուսների գլխաքանակն է, սա մեր արտադրող ցուլերից մեկն է, չեմպիոն, ջղային դեմք ունի, մենք նաև միացրել ենք մյուս ես տեղ պանկան եմ, ստից կպակեմ, որ դեղ ենք իչ հասնում, մեր միջե որ դեն երկեմ, մնացած բոլոր ծլերը, որոնք ես տարի չեն մթերվելու, իրենք արդեն միացվել են ես գլխաքանակին, մենք
Գիտենք, որ մեր բեղնավորման սեզոնը վերջացել է, այնպես որ ցանկության մեջ կամ սպասող, որ պետք է լինեն ցանկության մեջ կողեր չկան. Ընդամենը հարկավոր է մի անգամ փոքրերին այս տարվա ծնված փոքրերին սրսկել. Քանի որ դա հնարավոր է ալել այլ ընտրանքային եղանակով, քանս թե մցնելով ուրեմն իրենց ֆիքսատորի մեջ, դա կանենք դաշտային պայմաններում։ Խորաշունը այս կենդանիների համար առանձնահատուկ նշանակություն ունի, տեսեք ինչքան հատապտուղներ ունենք մենք, ես մրգեր, շուրջ բոլորը և կաղին։ Եվ այդ դրան ամբողջից օգտվում են այս կենդանիները, և ճիշտ են անում։ Ամեն մի խոտաբույսը, նույնիսկ եթե նա մեծ հնարավորություն չունի ժողովուրդ, բայց ցանկալի է ուտելը, օրինակի համար կան չէ, ասենք դեղաբույսեր, հազվադեպ հանդիպող հատապտուղներ, դրանք մեծ ընդային չոր նշանակություն չունեն պրոտեին պայմանակող բան, բայց ունեն սոդերեր, շաքար, ֆրուկտոզա և այլը, բայց դրանք օգնում են այս կենդանիներին իրենց ուրեմն հանքային այդ նյութերի պահպանության համար։ Բտվող կենդանիներին, որոնք բտվում են այս ընթացքում, բնական բտման մեջ են, այդ ուրեմն խոտաբույսերը և հատապտուղները, հատկապես կաղինը, համային հատկություն են ավելացնում այս կենդանիների մսում։ Հիմա ես կարողանում եմ պատկարան պատկերացնեմ, որ այս հորտիկները, որոնք փոքրերը, որոնք կաթեր մտնում, իրենք ուտում են հատկապես անուշաբույր, անուշահամ կաթ։ Մեր անասնաբույժը հիմա կանցնի բոլոր գլխաքանակով, ունենք ավտոմատ սրսկիչով, զգուշությամբ փորձելով, ահա, մեկ, հերթով հանգիստ առանց անհանգստացնելու կենդանիներին միջոցառումը անել, հարմարավետ զորակում առանց անհանգստացնելու, զգուշությամբ, ցլերից մեկը բողոքում այս մեր միջոցառման դեմ, որովհետև իրան չեն թողում աշխատի, իսկ իր աշխատանքը մեր վերարտադրությունը ապահովելն է։ Դե արի բացատրի, որ մենք կարևոր բան ենք անում։ Սա ոչ ստանդարտ վերամշակման կամ միջոցառման ձև է, ժողովուրդ, ճիշտը կլիներ բոլորին անցկացնել զագոնի մեջ, ֆիքսատորով ֆիքսել բոլոր նրանց, ովքեր որ պետք է սրսկեն, բայց զագոնը այստեղից մոտ 1 կիլոմետր հեռու է դեպի հարավ, այն դեպքում, երբ որ մենք կարող ենք դա անել հենց արոտավայրում, կեսի, բայց սրան չեն կանելու, այս տղան երկու ամիս առաջացում,
ես հարման են ենթարկում միայն այս տարի ծաված փոքրիկները։ Սա իրենց երկրորդ միջոցառումն է։ Այն երեկո է, որը հիմա արդեն կվերածվի, մի քիչ կցրտի, այսօր մենք տաք եղանակ ունենք, չնայած սարերում ձոն է դրած, բայց մենք վարձով տեղամասում ենք, հյուսային տեղամասում ենք, սա 2000 մետր վարձով վրա ենք, և մենք հիմա մաքրում ենք այս արոտային տեղամասերը, այսինքն ամբողջությամբ առանձնացնում ենք, որպեսզի սև անգուստներին իջացնենք մինչև հարավ, մինչև ներքև, 200 մետր էլ ներքև, մինչև ձյունը գալը։ Լավ, որպեսի երկար չպատմեմ այս ամեն ինչը, մենք դեռ գործ ենք անելու, ուզեմ շնորհակալություն հայտնեմ բոլորին այս մեր YouTube-յան ալիքին հետևելու համար, հետևեք մեր ալիքին, հավանեք մեր վիդեոները, տարածեք, ինչքան հնարավոր է, հետևեք վիդեոյի տակ դրված սոցիալական հարթակների, ինչպես նաև խնդրում եմ և ուրախ կլինեմ, պատասխանեմ ձեր բոլորի հարցերին, շնորհակալություն եմ հայտնում և կտեսնենք։